Ողջույն։ Factor TV-ի հյուրը դիվանագետ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանն է վերցես։ Պապյան։ Այսօր փետրվարի 16-ն է, այն օրը, որ ըստ արևմտյան որոշակի, այսպես ահազանգերի Ռուսաստանի Դաշնություն պետք է հարձակվեր Ուկրաինայի վրա, բայց երբ հետևումս ասենք ռուսական մամուլի եւ պաշտոնյաների հաղորդագրություններ, նրանք ավելի շատ այսպես կատակում են, ասենք Պեսկովը հրապարակել էր Պուտինի կատակը հարձակման թեմայով, իսկ պատերազմի մեկնարկի ճշգրիտ ժամանակը դեռ չի հրապարակվել, սա Պուտինից էր մեջբերումը, բայց ավելի լուրջ հայտարարություններ կան, արևմուտքից Ջո Բայդենն է ասում, որ ռուսական հարձակումը Ուկրաինայի վրա դեռևս հավանական է եւ չեն հաստատվել Ուկրաինայի սահմանից ռուսական ուժերի դուրս բերելու մասին տեղեկություններ։ Հիմա արդյոք իրական է այդ վտանգը, պարոն Պապյան, մեծ էսկալացիա, թե ուղղակի հայտարարություններ են դիվանագիտական պրոցեսներ որոշակի ֆոն տալու համար։ Ես ինքս ամիսներ շարունակ, անգամ անժամանակ, երբ որ մեծամասնությունը պնդում էր, որ պատերազմը անխուսափելի է, ես պնդել եմ, որ մեծ պատերազմ հնարավոր չէ, որովհետև Ռուսաստանը պարզապես շանս չունի հաղթելու այդ պատերազմում, եւ ռուսները շատ պարզ հաշվարկ են դարը։ Սա պարզապես Պուտինի կողմից մի մեծ բլեֆ է, որի հետևանքով ինքը որոշակի նվաճումներ ունեցավ, բայց նաեւ շատ մեծ կորուստներ։ Նվաճումը անձնական էր, պարտադրեց, որ իր հետ հաշվի նստեն, գան, ոնց որ ասում են, իր ոտը, իր հետ խոսան, փորձեն համոզել եւ այլն։ Դրանով ինքը իր անձնական փառասիրությունը շոյեց, բայց մեծ առումով այս ամբողջ ճակերտավոր խաղը հանգեցրեց նրան, որ շատ երկրներ ավելի հակվեցին դեպի ՆԱՏՕ, Ադրբեջան, քանի որ մեշտապես այսպես ճշտամի հասկացություն Ադրբեջան հետ, հենց ասում ենք Ադրբեջան, Ուկրաինայում հակառուսական տրամադրություններն ուժեղացան, Ուկրաինան բավականին մեծ քանակությամբ զենք զինամթերք ստացավ, որը երբեք չի ստանա, նաև սկանդինավյան երկրներ, որոնք հակվածություն չունեին անդամակցելու կամ մեծ համագործություն ունեցան ՆԱՏՕ-ի հետ, ավելի այդ ճանապարհով գնացին։ Իմ կարծիքը հետևյալն է եղել եւ մնում, որ մեծ պատերազմ չի լինի, իսկ փոքր բախումներ հնարավոր են, բայց տվյալ դեպքում կարծում եմ դա էլ արդեն անիմաստ է դառնում Ռուսաստանի համար, որովհետեւ անձնական ճակատում իր նվաճումները ունեցել է եւ բավարարվում է, կարծում եմ այդքանով։ Այսինքն, այսպես ասած, այս փողոցային բար կա, չէ՞, ասում են բազար, այս բազարի գլխավոր հարցը արդյոք ազդեցության գոտիների բաժանելը չէ իրականում աշխարհը կամ գոնե եվրոպական մայրցամաքը եվրասիան միասին, որովհետև ռուսական առաջարկները ավելի շատ դրա մասին են, հա, այստեղից առաջ չգաք, այստեղից ձեր զենքերը հետ տարեք, Ուկրաինա, Ռուսաստանը, Վրաստանը չեն կարող մտնել ՆԱՏՕ, այսինքն ցանից այն կողմ Ռուսաստանի Դաշնությունը, եթե որոշակի չափով բավարարվել են նրա ցանկությունները, նաև վնասներ կրելով, ինչ է սպասում հետագայում։ Ես չասեցի Ռուսաստանն է բավարարվել, ասացի Պուտինն է բավարարվել, եւ այդ փողոցային բառը շատ կարեւոր է, պետք է հիշել, որ Պուտինը որպես անձ ձևավորվել է Լենինգրադի փողոցներում, եւ ինքը դա չի էլ թաքցնում, եւ իր մտածողությունը դրա վրա է, իր համակուրսեցին Շվեցը մի շատ լավ ձևակերպում արած, ասում են Պուտինը կագեբեական, ասես Պուտինն ի՞նչ կագեբեական, նա եղել է կլուբի վարիչ եւ երբեք էլ հետախուզության մեջ չի եղել, նա պարզապես օշպան է, այսինքն ինքը խուլիգան, այսպես են գնել, մաներ կարգի, եւ այդ մտածողությամբ ինքը գործում, ցավալի է, բայց փաստ է, որ այսօր Ռուսաստանի նման երկիրը, որը ժամանակին հզոր երկիր էր, հզոր կայսրություն, լավ մշակույթ ունեցող եւ մշակույթ ունեցող առ այսօր եւ այլն, դարձել է ավելի շատ էլ ռուսական բառը ասած պոնտերի հետևից ընկնող, որովհետեւ ակնհայտ վտանգը իրական չի, պարոն Պապյան, որովհետեւ մենք տեսել ենք արևմուտքը, Ռուսաստան պատերազմների մեծ պատմությունը, Ռուսաստան բարբերաբար տեսել է, երբ որ արևմուտքից տարբեր ժողովուրդներ, հա, մեկ Նապոլեոնը, մեկ Գերմանիան, այնպես հարցակվել են, միգուցե նրանց վախը ինչ-որ չափով արդարացված է։ Դե ցանկացած վախի համար միշտ կարելի է պատճառներ գտնել, բայց եկեք մի բան հասկանանք, եթե արևմուտքի նպատակը, ինչպես Ռուսաստանում փորձում են ներկայացնել, իբրտեղ Ռուսաստանը գravel, դա Ռուսաստանը 90-ականների սկզբին, անցյալ տարի 90-ականների ջարջախված ընկած էր, այսինքն այդ ժամանակ կգravel-ին, այսինքն դա ընդհակառակ ամեն հարցով մեն։ Չէ, Ռուսաստանի ամբողջական թուլացումը եւ
անվերահսկելի տրոհումը, դա նաև արևմուտքին պետք չէ, որտեվ ակնհայտ է, որ արևմուտքի համար, մասնարապես Միացյալ Նահանգների համար, հիմնական մրցակիցն ու հակառակորդը մնում է Չինաստանը։ Եվ Ռուսաստանի տրոհումից հետո ռուսական ռեսուրսները հասնելու են Չինաստանին, ոչ թե Միացյալ Նահանգներին, ոչ թե անգամ Ճապոնիային, այլ լինելու է Չինաստանը։ Ինչ նա խանգարում այսօր Չինաստանին լինել աշխարհի թիվ 1 ուժը, դա ռեսուրսների հումքի պակաս, այսինքն ռուսական հումքը երբ հասնի չինացների ձեռքը, ժամանակ նրանք անբռնելի կլինեն։ Դրա համար մի կողմից մենք տեսնում ենք, որ արևմուտքը փորձում է Ռուսաստանին պահել որոշակի շրջանակի մեջ, բայց միևնույն ժամանակ չի գնում վերջնական ջախջախման, որովհետև ավելի լավ վիճակ իր համար չի լինելու, արևմուտքի համար լավ չի լինելու։ Ձեռնտու է, որպեսզի վերահսկելի լինի Ռուսաստանը։ Այո, Ռուսաստանը պահի իր տարածքային ամբողջականությունը, բայց միևնույն ժամանակ վերահսկելի լինի, որ եւ նման քայլեր չանի, ասենք հարևաններին սպառնա, զորքեր կուտակի, ինչ որ ուլտիմատումներ ներկայացնի, որտեղ ասում ենք աշխարհի վերաբաժման խնդիր, Ռուսաստան այսօր ի վիճակի չի աշխարհի վերաբաժման բաժանման հարց դնելու։ Ռուսաստանը այսօր աշխարհի տնտեսության 1.3%-ն, օրինակ Չինաստանը 16-ն է, Միացյալ Նահանգները 26-ն են։ Այսինքն ո՞նց կարող է 1.3 տնտեսություն ունեցող աշխարհի վերաբաժման մասին խոսել։ Իսկ ինչու է փորձում այդ ծանրաձողը բարձրացնել։ Որովհետև հիշողությունը կա։ Ինչպես երբ որ նայում եք մի գեղեցիկ ծերացած օրիորդի, որը հիշողություն կա, որ ինքը ժամանակին եղել է գեղեցիկ եւ գրավիչ, բայց այլևս չի, բայց ինքը շարունակում է այդ հիշողությամբ ապրել եւ ինչ որտեղ էլ կողքից նայում ես, հասկանում ես, որ դա լուրջ չի, նույնն էլ պետություններն են, պետություններն էլ ունեն վերելքի եւ անկման շրջան։ Այսինքն Ռուսաստան փորձում է անել այն քայլերը, ինչ որ արվում էր ԽՍՀՄ-ը, բայց ռեսուրսները լիովին տարբեր են։ Այո, ինչպես ժամանակին հզոր կայսրություններ Պորտուգալիան, Իսպանիան, անկամ Բրիտանիան, այսօր այն Բրիտանիան ինչ որ եղել է։ Իսկ միջուկային զենքը տալիս է իրեն, այսպես սպառնալու հնարավորություն։ Այո, եւ դա միակ բանն է, որ այսօր իր հետ հաշվի են նստում, այս Ուկրաինայի մոտ զորքերի կուտակման խնդիրը ստացա, որ միջուկային երկիր է Ռուսաստանը, հակառակ դեպքում ընդհանրապես որևէ բան տեղ չեն դնի, բայց խնդիրն այն է, որ հակահրթիռային պաշտպանական համակարգերը առաջիկա 5-7 տարում այնքան կկատարելագործվեն, որ նաև դա կգործեն։ Ել չեմ ասում, որ այդ միջուկային զենքը անթատ պիտի թարմացվի, նորացվի, որը այսօր Ռուսաստանը պարզապես ի վիճակի չէ, պատահական չի, որ զինվորականները, թեկուզե պաշտոնաթող զինվորականները, մասնավորապես Իվաշովի ղեկավարած խումբը հանդես եկավ պատերազմի դեմ, որտեղ հասկացա, որ սա այն պատերազմը չի, որ դու ատոմային զենք օգտագործես, հասկանալի է, չէ՞, որ Ուկրաինայի դեմ չէին օգտագործելու։ Իսկ սովորական զինատեսակներով այնքան կորուստներ կունենան, 530,000 հոգի այսօր Ուկրաինայում զենքի տակ կա, բանակի եւ ոստիկանական զորքերի, եւ սահմանին կուտակված է մոտ 100 տարբեր թվերով, 117-ից 170,000, աշխենք 200,000, միևնույն 200,000-ը այն թիվը չի, որպեսզի կարողանաս օկուպացնես, գրավես Ուկրաինան, եւ ամենակարևորը պահես եւ մարսես, սա շատ կարևոր է, որովհետեւ դա է այլ պատժամիջոցներ են լինելու, դրա համար իմ հաշվարկը սրա վրա է, որ Ռուսաստանին ձեռնատու չէ գնալ պատերազմի։ Գիտեք, էլի եթե փողոցի համատությունն անեն, կա իրավիճակ, մարդիկ կան, չէ՞, որ ասում են թողեք, թողեք, ես պետք է խփեմ, ես պետք է բանեմ ես քո, բայց որ եթե հանկարծ թողող ալնում, ինքը ոչ մի բան չի անում, այս ռուսական տակտիկան էսպես է, արևմուտքը վստահաբար էս ամբողջ հասկանում է, բայց կրկնում եմ, ինչպես դուք ատոմային զենքի առկայությունը միշտ վտանգ է ներշնչում, որտեղ գիտեք, երբ որ դու ունես կուտակված զորք, միշտ վերահսկողությունից տակից կարող է դա դուրս գա, այսինքն ցանկացած բախում, ցանկացած կրակոց, ցանկացած անգամ հարթեցող, ասենք զորքեր փորձող սպաներ, այսինքն կարող է դնել ու սկսեն կրակել եւ բռնկվի պատերազմ, այն դեպքում երբ որ ամենաբարձր իշխանությունը կարող է չունի։ Դրա համար հիմա կարծեք թե վերջնական հաստատված չեն որոշ լուրեր կա, սկսել են արդեն պաշտոնապես գնել
Rusastan haytararela vor zoravarrutyunner avartvum en ink'e zorkhel het atanum, bas deryevs da chi past. Pan Papyan, es rusakan yev aremetsyan hakadrutyuna nayev voroshakeren hayastanyan khndarkumnerum e yerevum. Tesek, dzer uzhe AJB-n aremutki het gortsaktsyan, aysink'e miatsial nangneri het, voch NATO antam dashnaktsi karkhajak stanalu կողմնակից է։ Գիտեք ինչ են ասում այս իրադարձություններից հետո հարց են տալիս։ Այդ տեսեք, պարոն Պապյան, Ուկրաինա և Ռուսաստանը գժտվեցին, արևմուտքը սա բերում եմ իրենց քննադատություն։ Արևմուտքը Ուկրաինային գժտեցրեց, Ռուսաստանի հետ ինչ շահեց Ուկրաինան, պատերազմ, զոհեր, տարածքային կորուստներ, Փորձում էր ՆԱՏՕ մտնել, Գերմանիայի կանցլերը Ուկրաինայում հայտարարեց, որ դեռ օրակարգում այդ հարցը չկա։ Հիմա էլ տեսեք, կիսապատերազմը կամ վիճակ է, արևմուտքը իր դիվանագետներին է կամ տարհանում, Միացյալ Նահանգները դեսպանատունը կևից տեղափոխեց լվով, իրենց քաղաքացիներին են ուզում կոչանում հեռանալ, այսինքն լքում է արևմուտքը իր դաշտակցին։ Այսպիսի դաշնակցի վրա եք ուզում հույս դնել և Հայաստանի ճակատագիրը պահել։ Նախ այդ բառը դաշնակից բառը սխալ է օգտագործում, որովհետև դեռևս ոչ Ուկրաինան, ոչ Հայաստան արևմուտքի դաշնակիցը չեն, նման փաստաթուղթ չկա ստորագրել, սա առաջինը։ Երկրորդ, արևմուտքը չի լքում, լքելու պարագային 1.5 միլիարդ դոլարի զենք, 1 միլիարդ դոլար փող չեն տալիս։ Հիմա ասում են արևմուտքը գժտեցրեց Ուկրաինան Ռուսաստան հետ, բայց արևմուտքը ինչ արեց։ Ռուսաստանն էր, որ գնաց գրավեց 2014-ին Ղրիմը, դա էր պատճառը գժտության, Ռուսաստանն էր, որ գրավեց Լուգանսկը եւ ասես Դոնեցկը, այսինքն արևմուտքը Ռուսաստանին դրդեց, ասես գնա գրավի, չէ, դա Ռուսաստանն է արել, որի պատճառով էլ գժտությունը առաջ եկել, արևմուտքը այստեղ դեր չունի։ Ուկրաինային դրդեց, որ Ռուսաստանի տակից դուրս գա, այսպես ասես։ Էլ լավ արեց։ Հետո Ռուսաստանն էլ դրդել մնար տակը, դրդելով չի, դու պիտի որպես պետություն գրավիչ լինես և ժողովրդը ուզենա, բնական է, ժողովրդը տեսնում է մի կողմից Հարևան Լեհաստանը, որը կամ Չեխիան, Սլովակիան, մյուսները, որոնք արևմուտքի հետ են և ահագին մեծաթիվ ուկրաինացիներ կա գրում են ամեն տարի աշխատում են և տեսնում են տարեստարի վիճակի բարելավումը և իրենց մոտ հակառակն են տեսնում և իրենք էլ հասկանում են, որ քանի դեռ ռուսական ազդեցության տակ են, ավելի լավ չեն ապրելու, քան Ռուսաստանը։ Եկեք հասկանանք, բոլոր այն երկրները, որոնք ռուսական ազդեցության տակ են, երբեք ավելի լավ չեն ապրելու, քան Ռուսաստանը, բայց քանի որ Ռուսաստանը ինքը վատ է ապրում, ուրեմն մենք մի քանի անգամ վատ ենք ապրելու։ Եթե լինեն արևմուտքի տակ, այսպես ենք Ամերիկա, էլ են վատ ապրելու, քան Ամերիկայում, բայց քանի որ արևմուտքում լավ են ապրելու, այդ վատ ապրելը մի քանի անգամ ավելի լավ ալնելու, քան Ռուսաստանի։ Շատ պարզ բան է մարդկային հաշվարկը, արևմուտքը զենքով չի սպառնացել որևէ երկրի և ասել արիր ինձ հետ եղիր, այդ երկրն իրենք են, այո, շատերն են ուզում, Ուկրաինայի այսօր սահմանադրության մեջ ամրագրված է ՆԱՏՕ-ի անդամակցությունը և Եվրոմիության անդամակցությունը, բայց դա Ուկրաինայի ժողովրդի ընտրության հարցն է։ Ինչու է Ռուսաստանը կարծում, որ ինքը իրավունք ունի սեփական ճակատագիրը որոշելու և ունի այդ իրավունքը, ինքը հարգում է իր ինքնիշխանությունը, ասում է, որևէ մեկը չպետք է համարձակվի, մեզ ասի մենք ինչ անենք, բայց ինքը իրան իրավունքը վերապահում նույն ուկրաինացիներին ասելու։ Ի վերջո Ուկրաինան տարածքով Եվրոպա ամենամեծ երկիրն է, մի 40-50 միլիոնանոց ժողովուրդ է, պետություն է, ինչու նրանք պիտի իրենց պահեն այնպես, ինչպես ենթակա պետություն, բնականաբար չեն ուզում։ Գրավչությունն է կարևորը, տարբեր առումներով, եթե դու գրավիչ լինես, ոչ ոք էլ չի ուզենա։ Ժամանակին, երբ որ սոցիալիզմի գաղափարը 20-ական թվականներին կոմունիզմի գաղափարը շատ գրավիչ էր, շատ մարդիկ, անգամ վերին դասի, անգամ բուրժուազիաներ հակված էին կոմունիզմի կողմը, աջակցում էին, անգամ ստալինյան սովետական միությունը չիմանալով իրականությունն ինչ է։ Հիմա այս ներկա տեխնոլոգիաների ժամանակ մարդիկ շատ բան տեսնում են։ Հիմա մենք ինչու ենք ուզում արևմուտքի այդ ռազմաքաղաքական։ Շատ լավ, դուք կշանակեք ձեր խոսքը, խնդրում եմ հիշեք, այդ պարագայում դե Լուկաշենկոյի հայտարությունը, դա Լուկաշենկոյի հայտարությունն էր և միգուցե նաև Պուտինի դարձմամբ դա քննարկելի հարց է, բայց այստեղ ուրիշ հարց կա, բայց այդ պարագայում ինչու են պատերազմից հետո մեր հայրենակիցները այսպես արտագաղթում, գլխավորապես Ռուսաստան, ինչու են
այդ դեպրեսիվ, հա, տրամադրությունները հայտարարվում, որ եկեք մտնենք Ռուսաստանի կազմ, պրսնենք ինչու՞ չեն ասում Ամերիկայի կազմ մտնենք կամ Եվրամիության, հա? Այո, արտագաղթում են Ռուսաստան, որովհետև հնարավորությունն են արտագաղթել Ռուսաստան. Եկեք հարցը այսպես տանք. Քանի հոգու դուք գիտեք, որ հնարավորությունն է արտագաղթելու Միացյալ Նահանգներ կամ Ռուսաստան, ինքը նախընտրել է Ռուսաստանը։ Ես հիշում եմ գրին քարտ շահածների ակցիա Միացյալ Նահանգների դեսպարատ։ Այսինքն ես տեսել եմ անգամ նրանք, ովքեր որ Հայաստանում Ռուսաստանի գովքն են անում անընդհատ, մասնարապես մեզ էլ քաղաքական գործիչ ունենք, ես որը անգամ ազգային ժողովի փոխնախագահ էր, ամբողջը Ռուսաստանի գովքն էր անում, հիմա գնաց Միացյալ Նահանգներ։ Ասում եմ, դեպ գնում եմ, որտեղ մորս բժշկելու խնդիր կա, բայց որ Ռուսաստանը անգամ բժշկության խնդրում չի կարող մորդ բժշկի օգնի, դու ինչ ես կան։ Ասած հետևյալն, այո, Ռուսաստան են գնում շատ, որտեղ Ռուսաստան ամենահեշտ երկիրն է գնալու։ Նույն Ռուսաստանից բազմաթիվ հայեր, ովքեր հնարավորություն են ձեռք բերում, արտագաղթում են Արևմուտք, ես բազմաթիվ այդպիսի մարդկանց եմ տեսել, եւ ռուսներն այնպես, որ սրա խնդիրը հնարավորության մեջ է։ Բայց մենք ուրիշ բան պիտի հենց մեր նպատակը լինի, որ այդ արտագաղթը չլինի։ Արտագաղթը չլնելու համար դու պիտի ունենաս դաշնակից, որը կարող է քեզ օգնելու եւ պատրաստ է օգնելու, եւ տնտեսապես եւ ռազմականապես։ Հիմա եթե Ռուսաստանը ինքը լրջագույն խնդիրներ ունի, ինքը ներդրումների կարիք ունի, ինքը տեխնոլոգիապես հետամնում եւ այլն եւ այլն, ո՞նց կարող է ինքը այդ ներդրումները անի Հայաստանում։ Դե լավ, հիշում եք բանի դիմաց, գույք պարտքի դիմաց մենք 5 կարևորագույն օբյեկտներ Հայաստանում տվեցին Ռուսաստանին, դրանցից ո՞ր մեկն է այսօր աշխատում, ես այդ 5-ի մասին եմ ասում։ Նայեք մյուս բոլոր ոլորտները, այսինքն որ Ռուսաստանը կառավարում այսօր կամ իր սեփականությունը, սկսած երկաթուղուց, էներգետիկ ոլորտ, գազ եւ ամեն ինչ, որտեղ այդպիսի մեծ նվաճումներ կա, որ ասենք, հիմա Ռուսաստանը վերջի 20-30 տարում ի՞նչ նվաճում ունի, ոչ մի նվաճում էլ չունի։ Այսօր Հայաստանի համար վտանգավոր չէ ընտրություն կատարելը, պարոն Պապյան, Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ, այ կհիշեք Սերժ Սարգսյանի հայտնի թեզը, որ կամ-կամը մեզ համար չի, մեզ համար եւ-եւի քաղաքականությունն է կարևոր արտաքին ճակատում, եւ կարծես թե Նիկոլ Փաշինյանն էլ այս կառավարությունն էլ գրեթե եւ-եւի նմանվող մի քաղաքականություն է վարում, երբ զանգում են Պուտինի հետ, խոսում են, հաջորդ զանգը Արևմտյանն է, Պաշտոնյաներին է, խնդրեմ։ Ազգային ժողովրդական բևեռ հենց եւ-եւի կողմնակիցն է, խնդիրն այն է, որ այդ եւ-եւը չկա, կամ միայն Ռուսաստանը, առանց Ռուսաստանի Հայաստանում ոչինչ չի որոշվում, սկսած զենքից, զինատեսակից, բանակի կառուցվածքից, անվտանգությունից, հերոստատեսությունից, անգամ արձաններից, փողոցում կո դրած արձանների վրա Ռուսաստանը գտնվա, որ ինքը կարող է որոշի, այս արձանը լինի թե չլինի եւ այլն։ Նրդեի արձանը, արձանի մասով եւ լիքը այլ բաներ։ Հետևաբար, այ եթե լներ եւ եւի քաղաքականության, մենք օգնում ենք, մեր խնդիրը ամերիկացիներին եւ արևմուտքին բերել այստեղ, ոչ թե Ռուսաստանին վտարել։ Մենք Ռուսաստանին վտարելու խնդիր չունենք, դա պատմական ընթացք է, ինքըստ ինքան է դա կատարում, անգամ մեր ցանկությանը դեմ միգուցե, հասկանում եք, մեր ասածը հետեւյալ, Ռուսաստանը գնում է, Ռուսաստանը մարող կայսրություն է, եկեք այնպես չանենք, որ մի օր հանկարծ արթնանանք եւ տեսնենք, ինչպես եղավ 1917-ին, ինչպես եղավ 1991-ին, որ Ռուսաստանը չկա կամ ժամանակավորապես չկա ու մենք մնանք Թուրքիի յաթաղանին։ Մեր ասած են սա, որ եկեք Միացյալ Նահանգների հետ հարաբերություններ խորացնենք, ընդլայնենք, ստանանք կարգավիճակ, որի շնորհիվ արագ, ես երբ որ ասում եմ 8 րոպեում դա կարելի անել, մարդիկ չեն հասկանում ինչի մասին էր։ Այսինքն, երբ որ դու ունես կարգավիճակը, 8 րոպեում կարելի է քվեարկել եւ այդ կարգավիճակի շրջանակում ռազմական օգնություն ստանալ, ինչպես կարծեմ 85 մեծ օթանավ օգնություն ստացավ Միացյալ Նահանգներից Ուկրաինան, թեև անգամ այդ կարգավիճակը չունի։ Դուք պատկերացնում եք, որ այդ կարգավիճակն է, այդ կարգավիճակը դա հնարավորություն է տալիս սենատում անցկացնել շատ հեշտությամբ տարբեր։ Եթե ավելի պարզ, պարոն Պապյան, ձեր մտահոգությունը այն է, որ Ռուսաստանը մի օր կհեռանա այստեղից կամ իրեն կվտարեն, կամ Ռուսաստանը հեռանում է եւ Հայաստանը չմնա Թուրքիա եւ Ադրբեջանի հետ միայնակ, դա է ձեր մտահոգությունը։ Նայեք Արցախի դժխեմ ճակատագիրն ու բախտը, դա պարզ օրինակ է։
Արցախը արցախցիներից շատ թո ռուսաֆիլներ չլինեն, աշխարհի ամենա ռուսից ավելը ռուսաֆիլ են։ Հիշում եք, որ Ղրիմը գրավեց, համեր, ուրախություն, կեֆ եւ այլն, եւ անընդհատ էտա։ Տեսա՞ք ոնց Արցախին տվեցին փուրը, ոնց կոտորել տվեցին, հենց սա է։ Այդպես չի, այսինքն տեսակետն էլ կա, որ եկան փրկեցին, էլի, եթե հա, ճիշտ է, հա, եկան փրկեցին, կոտորել տվեցին, որպեսզի փրկելու համար այդ զորքը մտցնեն այնտեղ, իհարկե, դա փրկել է, դա գիտեք ինչի է նման, լավ, համատություն չանեմ, հարցը հետևյալն է, քաղաքական գործիչի համար շատ կարևոր է կարողանալ կանխատեսել զարգացման ընթացները, և միշտ պետք է վատագույն տարբերակը հաշվարկել։ Վատագույն տարբերակը հետևյալն է, որ եթե Ռուսաստանը ինչ-ինչ պատճառներով դադարում է ինչ-որ մի շրջան մի քանի ամիս կամ մի քանի տարի չլնել այստեղ, ոնց որ ասած, հարցեր լուծող, Հայաստանը այդ վակուումի մեջ, քանի որ ինքը չունի արևմուտքի հետ բավարար չափով խորացած եւ ընդլայնված հարաբերություններ, կարող է միայնակ գոյատևի, թե չի կարող։ Մարդկանց այնպես է թվում, որ հավերժորեն Ռուսաստան լինելն այլ եմ կրկնում։ Արցախում էլ էին մտածում, հիշում եք, ասում էին, Ռուսաստանը թույլ չի տա, որ պատերազմ լինի, Ռուսաստանը թույլ չի տա, որ երեքօրից ավել պատերազմ լինի, Ռուսաստանը եկել է, ինքը մնալու է, ինքը գնացողը չի, ինքը որ գնացողը լա, ինքը ավելին ասեմ, ինքը շատ ուրիշ բաներ լա տալու, երբ որ երկիրը թուլանում է, արդեն քեզանից չի կախված։ Այս Ասորեստանի հզորությունը ինչ կապ ունի այսօր Ասորի ժողովրդի հետ։ Կապ չունի, ինչպես Հայաստանի հզորությունը, ասենք, Տիգրան Մեծի ժամանակ, ինչ կապ ունի այսօրվա մեր հզորության հետ։ Դա պատմական, այսպես ասած, հիշողություն է, բայց եղելուց է, նույնը Ռուսաստանը, հիմա, այո, դա շատ վաղ անցալում չէր, ասենք 10-20, չասենք 30 տարի առաջ էր, կամ արդեն 70-ական թվական անկումը, բայց այսօրվա կրկնում եմ, Ռուսաստանը Սովետական Միությունը չի։ Պարոն Պապյան, դուք բացառում եք որևէ կերպ լեզու գտնելը Թուրքիայի հետ։ Ես Ադրբեջան չեմ ասում, որովհետև շատ երկար այսպես պատմություն է եւ կոնֆլիկտը դեռ կա, չի երևում թե ինչպես կարող է լուծվել Թուրքիայի հետ լեզու գտնելը։ Ես ինձ հայհոյանքներ չտեղան, էլի, մեր հայրենասեր ուժերը ասելով, որ բանը Թուրքիա ագենտ է եւ այլն, չէ, պարս հաշվարկներ, այսինքն դուք դիվանագետ եք, այ եթե Թուրքիա հետ որոշակի հարաբերություն ձևավորվի, ըհը, միգուցե նվազի նրա, այսպես Հայաստանի նկատմամբ, անվտանգային ռիսկերի վտանգը ընդհանրապես։ Գիտեք, ցանկացած դատողություն դի խարսխված լինի որոշակի փորձի վրա։ Եթե ուզում են մեզ ոչնչացնել, այո, մենք ոչինչ չենք անում, ենք էլ ուզում ենք իրենց ոչնչացնել, էլի իրենց ցանկությունը չի փոխվում, չէ՞։ Իսկ եթե փորձենք խոսել, միգուցե ինչ-որ բան փոխվի։ Չէ, մենք փորձել ենք խոսել, մենք փորձել ենք խոսել 90-ական թվականներից սկսած, այսինքն անկախությունից ի վեր կամ անգամ անկախությունից առաջ մենք միշտ ենք խոսել, չի ստացվել։ Եվ այն ժամանակ մեր դիրքերը շատ ավելի զորավոր էր, այսինքն հավանականությունը, որ մի բանի կգա ենք ընդհանուր հայտարարի, ավելի շատ էր, չի եղել, հետևաբար հիմա առավել եւս չի ստացվի։ Թուրքերը կկորզեն մեզանից որոշ հայտարարություններ, որոնք իրանց համար խիստ կարևոր են, կապված ցեղասպանության հետ, կապված Հայաստանի տարածքային իրավունքների եւ այլն, բայց իրենք անելու են այն, ինչ որ անելու են։ Այսինքն մաքուր չի իրենց նպատակը։ Չէ, իրենց նպատակը մաքուր է, իրենց նպատակը իրենք շատ հստակ ասել են, Հայաստանը որպես ինքնուրույն անկախ պետություն պիտի գոյություն չունենա, վերջ։ Իրանք շատ հստակ դա միշտ են արտահայտել, երբեք չեն էլ թաքցրել։ Անկախ նրանից դու փորձում ես լեզու գտնես, չես փորձում, տարածքային ինչ որ պանջներ ունես, Հայաստանի Հանրապետություն երբևէ տարածքային պանջներ կասա չի ներկասել, բայց իրենք, տեսեք, դա որպես պատրվակ են վերում, իբրև որ դա է ցեղասպանության հարց, այսինքն հարցը հետևյալն է, մենք մեր գոյությամբ որպես անկախ պետություն խանգարում ենք թուրքական ծրագրերին, խոչընդոտ ենք, խոչընդոտի վերացման խնդիրը։ Մի հարց եմ տամ այս թեման ավելի զսպորացնենք, հա, չկա մի հեռախոսը զրույց, ես հետևում եմ, էլի, պաշտոնական հաղորդագրությունները, Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենի եւ Չավուշօղլուի միջև Թուրքիայի արտգործնախարարի, որ հատկապես վերջին շրջանում Սալիվանին էլ չասած պետքարտուղար նախագահի անվտանգության հարցերով խորհրդական, որ խոս չգնա Հայաստան-Թուրքիա կարգավորման մասին, այսինքն Միացյալ Նահանգների որոշակի դերակատարությունը այստեղ երևում է, այսինքն դուք
ստացվում է մի դեմեկ, մի գործընթացի, որը ունի Միացյալ Նահանգների լիարժեք աջակցությունը եւ ստացվում է, որ Միացյալ Նահանգները աջակցում է մի պրոցեսի, որը ոչ հայանպաստ է եւ այսպես ասենք թուրքերի վատ ծրագրերն են իրականացում, այսինքն Միացյալ Նահանգները կողմ է Հայաստանի թրքացման այս բանը։ Չէ, այդպես չէ։ Միացյալ Նահանգները օրինակի համար հղումներ, երբ որ Bloomberg-ը կատարում էր Biden-ին, այդտեղ շատ կարևոր է, թե Biden-ը ինչ էր ասել կամ իբր ինչ էր ասել, ասել էր Էրդողանին, որ պետք է բացել Հայաստանի սահմանը եւ ելք տալ դեպի ծով։ Ինքը չի ասում այն պայմաններ, ինչ որ մեր իշխանությունն ասում, որ գնա ամեն ինչ տուր, ամեն ինչ պայմանավորվի հրաժարվի, ես մենք ենք համաձայն դրա հետ, որ այսինքն լինեն երկկողմ հարաբերություններ, բացի սահմանը, ինքը բացել է սահմանը, այսինքն փակել է թող բացի սահմանը Թուրքիան եւ այլն եւ այլն, մենք կողմ ենք, թե դրա դիմաց ինչ պիտի տրվի, եթե դրա դիմաց պիտի տրվի մեր իրավունքները եւ ուրացվի անցյալը, այսինքն մենք տանք բաներ, որոնք անշրջելի են այդ տալուց հետո, եւ դիմացը ստանանք բաներ, որոնք շրջելի են, մասնարարպես այսպես ասած սահմանի բացումը, որը ցանկացած պահի կարելի է փակել, մենք գտնում ենք, որ ոչ, այդպես չէ, սահմանի բացումը կարելի անել այլ ձևով, մասնարարպես հենց դա ենք ասում, միջազգային դատարանի միջոցով, իրավական փաստաթղթի, որտեղ այդ պարագային խախտելով, դա ինքը խախտելու արդեն միջազգային հանրության արչեվ իր պարտավորությունները, իսկ երկողմ իրավիճակի դեպքում Հայաստանի միշտ էլ կարող է մեղադրի եւ փակի, սա է ամբողջ։ Այդ հարցը ինձ շատ էր հետաքրքրում, այսինքն ստացվում է Միացյալ Նահանգները աջակցում է մի գործընթացի Հայաստան-Թուրքիա կարգավորման, որի ավարտը Հայաստանին գցելն է, ոչ թե Միացյալ Նահանգներն է ուզում գցել, այլ Թուրքիան է ուզում մեզ գցել, հիմա ստացվում է Միացյալ Նահանգներն էլ աջակցում է Թուրքիային։ Չէ, ինչ է, ճիշտ ասած չհասկացա գցելու հետ ինչ դա կապ ունի, խնդիրը հետեւյալն է։ Դերից մեզ զրկել են։ Չէ, հենց Միացյալ Նահանգները չի ասում, որ դու փաստաթուղթ ստորագրի եւ ճանաչի ես սահմանները, Միացյալ Նահանգները իրենք չեն ճանաչել այդ թուրքական սահմանը։ Միացյալ Նահանգները բայց չգիտի Թուրքիայի նպատակը որն է։ Գիտի, դրա համար էլ ասում է, բան արեք, բացեք սահմանը, չի ասում կարգավորեք խնդիր է, եւ այդ կարգավորի տակել չի հասկանում ինչա։ Խնդիրը հետեւյալն է, երբ որ հայկական կողմն ասում է, ես գնում եմ Թուրքիա այդ կարգավորման, ինքը մի բան է հասկանում, Թուրքիան ուրիշ բան է հասկանում, Ամերիկան ուրիշ բան է հասկանում, խնդիրը հետեւյալն է, բացում են սահմանը, թեև ես վստահ եմ, որ դա չափազանցված է դրա կարևորությունը, եւ եթե մենք չկարգավորենք առևտուրը, մենք տուժելու ենք, բայց այնուհետեւ սահմանը բացել են, Թուրքիան մի իր շահերն ունի, Միացյալ Նահանգների շահը հետևյալն է, Թուրքիան դադարում է լինել վերահսկելի դաշնակից, վստահելի դաշնակից, դրա համար պիտի աստիճանաբար փոխարինողներ պատրաստի, փոխարինողները Հայաստանը միայնակ չի կարա, Վրաստանը միայնակ չի կարա, դա կամ երկուսը միասին են եւ ինչեւիս ցանկալի է, ասենք Քրդստանի հետ միասին, բայց դա արդեն շատ ավելի մեծ խավա, դրա համար մինչեւ վերջ Միացյալ Նահանգները փորձելու են վերահսկողության տակ պահել Թուրքիային, բայց այն պահին, երբ որ հասկանան, որ այլևս վերահսկողությունից դուրս է եկել, մեծ աշխարհակական փոփոխություն է, դրա համար էլ մենք ասում ենք, որ այս գործընթացքում չակերտավոր Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման մենք չպետք է ստորագրենք այնպիսի փաստաթղթեր, որոնք մեզ զրկելու են մեր իրավունքներից, որտեղ որևէ մեկ այս իշխանություններին չի տվել իրավունք սահմանադրորեն իրենք Հայաստանի տարածքային ամբողջականության երաշխավորն են, դրանից հրաժարվել եւ Հայաստանի տարածքները աջ եւ ձախ բաժանել։ Շատ լավ, երեք Միացյալ Նահանգների դեսպան Լի Ինթրեյսին հանդիպել էր Ալեն Սիմոնյանի հետ, որը այդ հանդիպման ներկայացել է որպես նախագահի պարտականությունները կատարող, եւ դեսպանը ասում է, մենք մեր աջակցություն ենք հայտնում ինքնիշխան, անկախ ժողովրդավար եւ հարևանների հետ խաղաղ կիրակցող Հայաստանին։ Հիմա դուք անձամբ, պարոն Պապյան, այսպես ասենք Վիլսոնյան Հայաստանի ծրագիրն եք առաջ քաշում, հիմա կարելի է արդյոք պնդել, որ կարելի եւ խաղաղ գոյացել եւ Վիլսոնյան Հայաստան պահանջել կամ պնդել։ Ոչ միայն կարելի է, այլ դա միակ ճանապարհն է, որով Հայաստանը կարող է խաղաղ գոյատևել Թուրքիայի հարևանությամբ, մնացած բոլոր տարբերակները, այսինքն սովետական Հայաստանի սահմաններում Հայաստանը ապագա չունի, որտեղ Վիլսոնյան Հայաստանի վերահաստատումը հնարավորություն կտա առնվազն ապառազմականացնել
Nachkin Osmanian ca Susan Van, Bitlis, Erzrum, Eftrapizon, Nangnere, Kirarel, Parizi, Azadan, Inusunt, Vakani, Sorakan, Sparazinuțunneri, Masin, Convenția, Ai Taratski, vedea, scrie, hai să stane zers pe el, Turcia, iar ți-a cumit, hai să stane tal, taranții, Kira, Vunkner, Evalen, Antakarak, Enz, Daya, e for, l-interese, Hosma, Inknishan, hai să stane Masin, Inknishan, hai să stane, n-ai vestec, și atestac. Hosuma vor aveli pacas ca hvațeam în Rusa Stanit, Terieves, Naev Ainu Gersna vor Ucraina idem, hai, stane Rusa Stani, ceașmantac vor vei caler ce zernarchi. Im harța Naevainer vor arțoc de spani Ais Uher, Zahare Vamneriet Ha, Goiacțeana Ajaxelu, mi-te se ca ca să meci și mă num, spes să se Wilsonian Hayastani tezi het. Չէ, հա, ես հակառակ դեմ ասում, Wilsonian Hayastani թեզը դա քաղաղության թեզն է։ Բայց դեռ ցան անգլեր չի աջակցում ոնց։ Ո՞վ ասես չի աջակցում, դրանից ո՞նց եզակ ասացիք, ինքը ասում է խաղ, քաղաղության եւ այլ, բայց դու գիտեք ինչ հիմա վրա է ասում դա, ինչ կարգի հիմա վրա ասում։ Հասկանում եք, խնդիրը հետեւյալն է, եթե մենք կարողանայինք մինչև հիմա քալեր արած լինենք եւ ունենայինք, այսպես ասած, միջազգային համապատասխան եզրակացությունը տարբեր կառույցների, մենք կարողանայինք արդիականացնել այդ հարցը, շատ կարևոր է։ Ես կրկնում եմ, Միացյալ Նահանգները այն երկիրն են, որոնք չեն ճանաչել Թուրքիայի այս գործող սահմանը Հայաստանի Հանրապետության հետ, ավելին, իրանք վերահաստատել են 1927 թվականին Ուլսունյան իրավարար վճիռը, Սենատը դա վերահաստատել է, դա ուժի մեջ է։ Եկեք այդ, նայեք, մենք խաղաղության կողմնակից ենք, հենց սա է, նորից եմ կրկնում, եթե մենք ժամանակին Ուլսունյան իրավարար վճիռի հարցը բարձրացրած լինենք, եւ ես դրանով սկսեմ զբաղվել հանուն Արցախի, մենք Թուրքիային կմեկուսացնենք Հարավային Կովկասից գոնե ռազմականապես, այդ դեպքում Ադրբեջանը կմնար միայնակ ռազմական առումով, եւ ինքը չեր գնա եւ այսպես ջարջախից պարտության մեջ չեր բերի, որտեղ այդտեղ Թուրքիայի դերը որոշիչ է եղել, եւ բանակը վերազինելու առումով, եւ ադրբեջանական բանակը վերակերտելու առումով։ Անվտանգային ռիսկեր մեր նկատմամբ չեն առաջանում Թուրքիայից, երբ որ նրանց հիշեցնում ենք, որ դուք զավթել եք մեր տարածքները եւ գալու ենք մի օր հետ վերցնել։ Մենք դա չենք հիշեցել առ այսօր, բոլոր հարցումները ցույց են տալիս։ Չէ, հիշեցնում եք, պարոն Պապյան։ Չէ, ես նկատեմ, պետությունը չի հիշեցրել առ այսօր, եւ նախկինում էլ այդպես է, բոլոր հարցումները ցույց են տալիս, որ հայ ժողովրդի նկատմամբ եւ Հայաստանի նկատմամբ ատելությունը թիվ 1 ատելությունն է։ Եթե այդ երկրի դասագրքերում ամեն օր նշված է, որ հայերը դավաճանեցին, թիկունքից խփեցին մեզ առաջին համաշխարհային պատերազմի մեջ եւ այլ, այդ ամբողջը մեր դեմ, եթե Ադրբեջանը վերջի 30 տարին է գնում հակահայկական քարոշություն, Թուրքիան միշտ է գնացել, գոնե մի 100 տարի է գնում, եւ այդ ժողովրդի մեջ դա շատ խորը նստած է։ Հետևաբար Թուրքիայի քաղաքականությունը մեր նկատմամբ չի ձևավորվում մեր քաղաքականությամբ Թուրքիայի նկատմամբ։ Եթե մենք ագրեսիվ ենք, իրենք ավելի չեն ագրեսիվանում։ Մենք ախր ագրեսիվ չենք, ախր ո՞նց են ագրեսիվ։ Ես սա պայմանական եմ ասում, պարոն Պապյան։ Իհարկե, հիմա տեսեք, օգեք օրինակներով խոսանք։ Ադրբեջանն ա Ռուսաստանի նկատմամբ ավելի ձեր բառով ասած ագրեսիվ, թե Հայաստանը Ռուսաստանի նկատմամբ։ Ադրբեջանը այնպիսի քայլեր է անում Ռուսաստանի նկատմամբ, որ մենք երևի թե չմարսեին։ Ահա, հիմա արցալում, բա ո՞նց եղա, որ Ռուսաստանը ներում Ադրբեջանին, մեզ չի ներում։ Որովհետև Ադրբեջանը ունի իր կողքը Թուրքիա, իսկ մենք չունենք։ Ահա, դեռ եթե մենք մեր կողքը ունենանք Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանն էլ իրան կպայի այնպես, եւ Թուրքիան էլ կպայի մեզ համար, բա մենք էդ ենք ասում։ Քանի որ մենք չունենք, եկեք ունենանք, որ մեզ բանի տեղ դնեն։ Հակառակ դեպքում Լուկաշենկոն ասի, ում է պետք։ Չէ, Միացյալ Նահանգներն են պետք։ Հա, պարոն Պապյան, վերջին հարցը։ Այո։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը երևի թե ռեգիոնում ամենաքիչը պետք է որ ձեռնտու լինի Ռուսաստանին, որովհետև իր ներկայության այսպես լեգիտիմացումը Հայաստանում նաև թուրքական վտանգն է, որ թուրքերը մի օր կգան ձեզ կուտեն, մենք էստեղ ենք, ձեր սահմաններն ենք ապաշտպանում, որ այդպիսի բան տեղի չունենա։ Հիմա երբ որ դուք դեմ եք արտահայտվում կարգավորմանը, ես ճիշտ եմ հասկանում, չի ստացվում, որ ձեր մարտավարությունը… Դեմ եք արտահայտվում այսպիսի կարգավորմանը, եկեք սա նշենք, գնի շուրջնա գնում… Գնի այսպես հայացք ավելի շատ Ռուսաստանի տեսակետին է համոգտում, քան Միացյալ Նահանգների, որի մասին մենք քիչ առաջ խոսեցինք, այսինքն չկարգավորել եւ պահպանել ռուսական ազդեցությունը Հայաստանում։
Ձեր դատողությունը գալիս է առնվազն 27-րդից, չեմ ասում 17-րդից, հայերի մեջ տարածված է, որ պանթուրքիզմը վտանգ է ներկայացնում Ռուսաստանի համար, մենք էլ էստեղ պատնեշ ենք, պատվար ենք եւ այլն։ Ռուսաստանը վաղուց տանից հրաժարվել է, ասում է, ես ինքս թուրքական պետություն եմ, ես եմ պանթուրքիզմի պատնեշն ու պատվարը, ես եմ տեր կանգնելու թուրքական շահերին։ Ռուսաստանը լավ է հասկանում, դա հին կագեբեական մտածողություն է։ Այն գաղափարը, այն շարժումը, որը չես կարող ջախջախես, պիտի առաջնորդես, պիտի ղեկավարես։ Իրենք լավ են հասկանում, որ պարթուրքիզմի գաղափարն այլևս սրվակից դուրս է եկել եւ սրվակ մցնել չի լինի։ Հետեւաբար իրենք չեն կարում դրա դեմ նառնեն, իրենք ստեղծում են սլավոնաթուրքական պետություն, բաց այդ օրեն դրա մասին խոսում են, եւ սլավոնաթուրքական կամ ռուս թուրքական հակարևմտյան դաշինք։ Առավել եւս ես կարծում եմ առաջիկայում դա խորանալու է, որտեղ Պուտինի վերջին ԱԷՑ-ը Պեցկին ցույց տվեց, որ Չինաստանի վրա էլ Ռուսաստանը չի կարող հույս դնի, Չինաստանը առանձնապես բանի տեղ չի դնում Ռուսաստանի, հիմա ինքը փորձելու է իր միակ հույսը լինելու թուրքական աշխարհը, եւ առաջիկայում մեզ շատ-շատ վատ զարգացումներ են սպասում, որտեղ ռուս-թուրքական մերձեցումը խորանալու է, եւ մենք այստեղ չենք կարողանալու ռուսներին այսպես ասած մեզանով հանել, հետեւաբար մեր արևմուտքի հետ մերձենալը դա միակ հնարավոր տարբերակն է մեր անվտանգությունը ապահովելու։ Ոչ թե դա ավելի լավ կամ ավելի վատ է, ցավոք սխտի, դա միակն է, որտեղ այլևս մենք չունենք ռուսական ընտրություն ունենալու։ Անկամ կներեք, անկամ ռուսական կստանի կազմի մեջ մտնելու, որ ասում են, դա էլ չի աշխատելու, որտեղ մենք այդտեղ Ռուսաստանը պետք չենք, որտեղ այս վիճակն է իրան համար կարևոր, որտեղ ինքը ունի բոլոր իրավունքները եւ չունի որևէ պարտականություն։ Բազմաթիվ հարցեր կային, բայց ժամանակը հարթեց, շնորհակալություն պարոն Պապյան։ Factor TV-ում հյուրընկալել ենք դիվանագետ ազգային ժողովրդավար կամ Բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանին։